Արցախում զոհված 4 զինծառայողներից Երվանդ Թադևոսյանի ու Սամվել Թորոսյանի մարմինները այսօր Կարմիր խաչը Արցախից տեղափոխել է Երևան, նրանց կհուղարկավորեն Եռաբլուրում։ Ադրբեջանական սադրանքի պատճառով հունիսի 28-ին զոհված տղաների ընտանիքները Հայաստանում են ապրում, 44-օրյա պատերազմից հետո են տեղահանվել։ 3 օր շարունակ Ադրբեջանը թույլ չէր տալիս զոհվածների մարմինները տեղափոխել Հակարիի կամրջին դրված Ապորինի անցակետով։ Բաքուն պնդում էր, թե զոհված զինծառայողները Հայաստանի զինուժի ներկայացուցիչներ են եղել, հող նախապատրաստելով նոր հարձակումների համար։ Արցախի օմբուդսմենը հավաքագրել է անհրաժեշտ փաստեր ու փաստաթղթեր, որոնք պատրաստվում է հրապարակել, ապացուցելով ադրբեջանական պնդումների կեղծ ու շինծու լինելը։